Ինեկո բանկը մեկնարկում է Pay Later ծառայությունը, ներկայացնելով ամբողջ աշխարհում հայտնի Buy Now, Pay Later գնումներ կատարելու նոր ձևաչափը Հայաստանում։ Pay Later-ը միջազգային շուկայում մեծ տարածում գտած վճարման ժամանակակից տարբերակ է, որը Ինեկո Mobile-ի օգտատերերին հնարավորություն է տալիս կատարել գնումներ և վճարել մաս-մաս 3 կամ 6 ամսվա ընթացքում, առանց որևէ հավելյալ վճարի։ Ինեկո բանկի կողմից տվյալ ծառայության ներդրումը շատ տրամաբանական է, քանի որ Ինեկո բանկը հանդիսանում է Հայաստանում գնումների ֆինանսավորման առաջատար է, ինչպես նաև թվային բենքինգի առաջատար է, և այս ծառայությունը իր մեջ ամփոփում է այդ երկու կոմպոնենտները։ Մենք մեր կիրառելով մեր փորձառությունը, մեր գիտելիքները գնումների ֆինանսավորման ոլորտի, մեր հնարավորությունները թվային լավ լուծումներ ապահովելու, ստացել ենք շատ պարզ հասկանալի մատչելի ծառայություն, որը համոզված ենք Հայաստանում կփոխի գնումների ֆինանսավորման կուլտուրան։ Գնումներ հնարավոր է կատարել Ինեկո բանկի գործընկեր խանութներից և ծառայություններ մատուցող բազմաթիվ ընկերություններից, զբոսաշրջությունից մինչև էսթետիկ բժշկություն և կրթություն, հագուստից և աքսեսուարներից մինչև ավտոտեղ սպասարկում։ Շնորհիվ մեր տեխնոլոգիական լուծումների, նորարար լուծումների, թվային լուծումների, լրացուցիչ հարմարավետություն կընձեռի մեր հաճախորդներին, որոնք իրենց առօրյա գնումների ընթացքում կկարողանան օգտվել առավել հարմար և ժամանակակից լուծումներից, և այդ ծառայությունը կընձեռի այնպիսի հնարավորություններ, որոնցից են օրինակ միջոցների, սեփական միջոցների տնօրինման ազատությունը, այսինքն հաճախորդը ինքը կարող է որոշել մեծ գնում անելուց առաջ, թե ինչպես օգտագործի իր միջոցները։ Պարզ արագ անհպում Pay Later վճարային լուծումը ոչ միայն նպաստում է հաճախորդների գնումներ կատարելու ազատությանն ու ճկունությանը, այլև օգնում է բիզնեսներին քայլել ժամանակին համընթաց, ներդնել վճարումներ ընդունելու նոր մշակույթ և ներգրավել նոր հաճախորդներ։ Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։